Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության եթերիլուր հերթական թողարկումն է այսօր եթերով։ 12,000 դարվա պատմությունը սպանդի ընդարգվեցավ։ 2020 թվականի առաջին գիսամյակին ձնելիության մագարտագաճերը ախալքալաքի մեջ։ Իրաքի մեջ 20-ասորական քյող բարբվեր է Թուրքիայի ռազմակորձողության հետևանքով։ Թուրքիան սահմանապակերը չրամադակարարում է Սուրիո հյուսիսային տարածքներում։ Այսօր օվկիանոսներում միջազգային օրն է։ Էդգար Բաղդասարյանի «Էրգեն Քիշեր» ֆիլմը միջազգային փառատոնին լավագույնը ընդդրվել է։ Արեմտյան Հայաստանի պատմական նահանգի հազվագյուտ չրչաներեն 1-ը «Անտիկ Հասան Քեյֆի» 12,000-ամյա պատմությունը բոլորի աչքի առջև ոչնչացավ, իսկ դեղին վրա բետոն լեցվեցավ։ Եվ այս տեսքը գոչած են նոր թեմք։ 3 Անադոլու գործակալության հայտնած լուրերն քիցանքոր Հասան Քեյֆի մեջ պետական չրոկտակորձման ընկերության գոմե կառուցված Լուսուան Պարդակի ավարտված աշխատանքներն Եդգլիջի դարածքին մնացած պատմական արժեքները դեղափոխերն նոր կառուցված բնակավայր։ Անադոլու գործակալությունը գիսվեր է նոր Հասան Քեյֆի լուսանկարներով և անոնցքից գրած է։ Հասան Քեյֆը իր նոր թեմպով կսպասե հյուրերուն։ Սոցիալական լրատվամիջոցներու օգտատերերը խիստ քննադատության ենթարկել են նշված հոդվածը և լրատվամիջոցին ներկայացուցած լուսանկարները։ Քննադատություններու թիրախ եղել են ինչպես արդարություն և զարգացում կուսակցության կառավարությունը, այնպես էլ Անադոլու գործակալությունը։ Ախալքալաքի շրջանին ձնելիությունը այս տարի աճել է 2019 թվականի նույն ժամանակահատվածի հետ համեմատ, շատ են նաև հղի գանայք։ Եթե 2019 թվականի առաջին 6 ամիսներու ընթացքին հղիներու թիվը կազմում էր 439, ապա այս տարի անոնց թիվը ավելացած է 32-ով, թարնալով 471։ 2020 թվականի դարվա սկիզբեն մինչև հունիս ամիսներ արյալ ախալքալաքի շրջանին ծնած է 152 երեխա, ինչը 11-ով ավելի է 2019 թվականի նույն ժամանակահատվածի հետ համեմատ։ Եվրոպայի ասորիներու միությունը հայտարարություն տարածել է Թուրքիո կողմէ Իրաքի հյուսիսին իրականացվող Փենջե Քարթալ անվանումով լայնամասշտաբ ռազմական գործողության մասին, այս մասին գրած է Էրմենի Հաբերը։ Ըստ միության հայտարարության, Քյուրդստանի փանվորական զուգակցությունը ռազմաքաղաքական գազմագերբության սինյալներու թեմ իրականացվող ռազմագործողության հետևանքով այդ շրջանի 20-ասորական քյուղեր բարբված են։ Նշված է, որ իրենց բնակավայրերուն մեջ իրականացվող ռազմական գործողություններու պատճառով նշյալ քյուղերու բնակիչները դեղափոխվել են Թողուքի, Զախոյի ու այլ անվտանգ շրջաններ։ Եվրոպայի ասորիներու միությունը Իրաքի կենտրոնական իշխանություններուն ու տարածքային ինքնակառավարման ղեկավարության գոչկնը շտաբ ու գտրուկ միջոցներ ձեռնարկելու տարածաշրջանին մեջ Թուրքիո միջամտությունները առաջ քառնելու, ռազմակորձողությունները դադարեցնելու և շրջանի բնակավայրերու անվտանգությունը ու խաղաղությունը ապահովելու համար գսպի հայտարարության մեջ։ Հիշեցնենք, որ հունիսի 15-ին Թուրքիո պաշտպանության նախարարությունը հայտարարել էր Իրաքի հյուսիսին երկրի միջահապեկչական համարվող Քյուրդստանի փանվորական զուգակցության թեմ Փենջե Քարթալ ռազմական գործողության մեկնարկի մասին։ Արդեն երկրորդ շաբաթանդ մեջ Թուրքիան կգրջատե Եփրատ Քեդենչուրի հոսքը Սուրիո հյուսիսարևելյան շրջաններ հարևան արաբական երկրի մեջ հազարավոր մարդկանց ձերկելով էլեկտրաէներգիա արդատրելու և քյուղատնտեսական հողեր որոքելու հնարավորություն են։ Երկրի մեջ ամենամեծ ետապքը ամբարտակին մեջ Չուրի բագասը անկեցուցեր է էլեկտրաէներգիայի մատակարարման գրջատման, ինչը ի թիվս այլ բաներու անհրաժեշտ է Սուրիո հյուսիսին գտնվող տասնյակ բնակավայրերու համար սննդամթերք մատակարարելուն։ Այս մասին կհայտնի Ալ Արաբիան։ Միևնույն ժամանակ բանարապական հեռուստաալիքը գիշեցնե Անկարայի դժվար հարաբերությունները Արաբական Հանրապետության հյուսիսարևելքին հիմնականը քրդաբնակ բնակչության հետ, որտեղ 2019 թվականի հոկտեմբերին թուրքական բանակցերն ամուխ եղել է խաղաղության աղբյուր գործողության ընդդեմ սուրիական քյուրդերու ժողովրդական ինքնապաշտպանական ստորաբաժանումներուն։ Այս տարվա մարտին միջազգային իրավապաշտպան գազմագերբությունները գոչ են Թուրքիայի իշխանություններուն զերծ մնալ Սուրիո հյուսիսարևելյան հատվածին չրամադակարարումը, որպես սենք օգտագործելու քաղաքականություն են։ Սակայն, ինչպես կտեսնենք, թուրքական իշխանությունները կշարունակեն հարևաններու նկատմամբ ընթացող խիստ քաղաքականությունը։ Վերջին տասնամյակներում կառուցված ամբարտակները Թուրքիո տարածքին այդ թիվին բռնազավթված Արեմտյան Հայաստանի անոնք դարձուցած են հաղթաթուղթ հարևաններու հետ հարաբերություններուն։ 1922 թվականին Ռիո դե Ժանեյրոյի մեջ անցկացված միջազգային քաղաքաժողովին առաջարկեցին Նորդոն օվկիանոսներու համաշխարհային օրը։ 2008 թվականի մագի գլխավոր վիհաժողովը որոշում ընդունեց 2009 թվականին սկսած Դոնը պաշտոնապես ընդունելու վերաբերյալ։ Օվկիանոսը աղիչուրի ահռելի զանգված է և չրոլորդի հիմնական բաղադրիչը։ Երկրակուն թիմագերևույթի մոտ 70% ծածկված է օվկիանոսով չրային զանգվածով։ Մինչև վերջերս համաշխարհային օվկիանոսը գտնվեր 4 օվկիանոսներու՝ խաղաղ, ատլանտյան, հնդկական և հյուսիսային սառուցյալ օվկիանոսներու։ Որոշ գիտնականներ կգարձեին, որ ճիշտ կլինի նաև 5-րդ օվկիանոսի առանձնացումը։
Ի վերջո 2000 թվականին համաշխարհային աշխարհագրական գազմագերբությունը, հիմնվելով օվկիանոսագիտական նորդովյալներու վրա, հայտարարեց, որ քարտեզներու վրա եւս պետք է հայտնվի հարավային օվկիանոսը։ Մարդու գործնեայության արդյունքին գտուժ է նաև համաշխարհային օվկիանոսը։ Գլիմայի համընդհանուր փոփոխությունը իրանմիջական ազդեցությունը կունենա օվկիանոսի վրա, ինչը բացասաբար գաստե ջրի թթվայնության, ինչպես նաև բուսական ու կենդանական աշխարհի վրա։ Ռեժիսոր Էդգար Բաղդասարյանի «Էրգեն Քիշեր» ֆիլմը կշարունակի իր հաղթարշավը միջազգային գինոհարթակներում։ Հայկական ազգային գինոակադեմիայի Անահիտ Մրցանակապաշխությանի 2019-ի լավագույն գինոնկար ճանաչված ու եւս 5 անվանակարգերու մեջ մրցանակի արժանացած «Էրգեն Քիշերը» քրանցեր է հերթական նվաճումը։ Հայկական ազգային գինոակադեմիայի Facebook-յան էջեն տեղեկացանք, որ գինոնկարը լավագույն արտասահմանյան ֆիլմը ներված է «The Indie for You Film Festival» Paradon-ին։ Այսօրվա համար նախադեսած էինք այս քանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Բոլսո Սայատնովա երգչախումբ «Յաման Յարը» ստեղծագործությունը։ Տեսալուակ ամբողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի պետական հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։